Ողջույն, սիրելիներս, ձեզ հետ Ղուկաս Սուսաննան եմ Ֆաբերլիկ օնլայն պրոյեկտից։ Հիմա ես ուզում եմ ձեզ սովորեցնեմ, թե դուք ինչպես կարող եք տեսնել ձեր հաշվետվությունները, ինչպես կարող եք ստուգել ձեր թիմային և անձնական բալերը։ Դրա համար սեղմում ենք այս մարդուկի գլխի վրա և նայում ենք մայա ստրուկտուրա այստեղ։ Տեսեք, նաև այս կլորիկների միջոցով այս մարդուկների գլխի վրա կարող ենք սեղմել և տեսնել մայա ստրուկտուրա։ Հիմա նայեք, ինձ մոտ կա վճարված 185 բար և չվճարված 211 բար, 63 կոնսուլտանտել ոչ մի պատվեր չեն կատարել։ Հիմա որպեսի մենք կարողանանք տեսնել, թե որտեղ է մեր չվճարված պատվերները, այս աչոտ պանի ապլաչն եմ զակազմ գրուպի, այս երկրորդ տողն ենք մտնում, այստեղ ինքը բերում է աչոտ և տալիս է դիտել կոնկրետ հենց այս կատալոգի ընթացքում, տեսեք հայկական դրամով, նոր ռուսական ճյուղի գումարներն էլ է դրամով վերևում, ասեմ, որ երբ որ աշխատավարձ անցնում ռուսականով, նա նույնպես փոխանցվում է դրամի, երբ որ դուք որոշում եք ծախսել ձեր գումարները։ Ահա, տեսեք, իմ իտոգվին, հա, 211.84 բար, այստեղ կարող եք տեսնել անունները, ում պատվերները վճարված չեն։ Որսա, ես ինքս էլ երեք եմ պատվեր արել, դեռ չեմ վճարել, իմ անունն էլ ա մեջ։ Հիմա, եթե մենք ուզում ենք ստուգել, թե ովքեր են վճարել ու քանի բալա վճարված պատվերները, այստեղ կա բոլոր հաշվետվությունները, մտնում ենք բոլոր հաշվետվությունները, ահան, տեսեք առաջի տողով ինքը բերում է ծիկուշի է պակազածելի, այսինքն այս կատալոգի ընթացքում գործող արդյունքները, հա, տալիս ենք զգեների ռվեց, և ահա, կարմիր գույնը նշանակում է, որ այդ մարդը ջնջվելու է, և տեսեք, էստեղ ասում է, 18 կատալոգ ինքը պատվեր չի արել, տվյալ մարդը ջնջվում են, կարելի նրան զգուշացնել։ Նայեք, տեսեք, հիմա էստեղ բերվում է ամբողջ ցուցակը, տեսեք, էստեղ տալիս է իմ վճարված թիմային բալերը, 185, ինչպես հիշում ենք, ու այստեղ անուններով արդեն իրենց թիմային բալերով գալիս է, իհարկե այս մարդիկ 00, երբ որ դու վճարում ես, այս տողում է հայտնվում քո վճարված պատվերը։ Այստեղ ամենավերևում ես տեղ ունեմ, որը պետք է փոխեմ սլաքի միջոցով, որ ինձ բերի հաջորդ տաբլիցան, որպեսզի ես տեսնեմ, ովքեր են արդեն վճարել։ Նայեք, այդ տվյալ մարդը արդեն վճարել է իրա պատվերը, 44.84 բալ, նայք, այս զրոների փոխարեն գալիս է, և էստեղ իրա թիմային բալերն է, սա ընթացիկի համար, իսկ եթե մենք ուզում ենք ստուգել մեր բալերը, ասենք ես անցած կատալոգի թիմային արդյունքներն եմ ուզում ստուգեմ, մտնում եմ նայք երրորդ, իտոգվի է պակազածելի, այստեղ, այստեղ ինքը տալիսա կատալոգը, այս տվյալ կատալոգում ինձ իտոգվին պետք չի, սեղմում ենք վրան ու գնում ենք 8-րդ կատալոգ, քանի որ հիմա 9-րդ կատալոգն է գործում, նորից տալիս եմ զգեների ռվեց ու ահավասիկ, ինքը ինձ բերում է անցած կատալոգի բոլոր տվյալները, տեսեք, սկսած ինձանից, ահա, սա իմ անունն է, 51 անձնական բալ, թիմային 666 բալ, այստեղ են զրոներն են, ովքեր հերթով ջնջվելու են, և նույն ձևով
այս վերևի սլաքի օգնությամբ ես կարող եմ թարթել ու տեսնել իմ ամբողջ ճյուղի, նայեք, ինքը բերում այդ տվյալ մարդու կատարած բալերը եւ թիմային բալերը, նայեք, ահա այս մարդը 038 հարը թիմային 207 եւ այսպես կարող ենք ստուգել եւ ստատուսները եւ թիմային ամբողջ աշխատանքը, ահա 67-123 բալ, ահա Վասիկ, այսքանը, շնորհակալություն։